Համաշխարհային պատմության մեջ Քրիստոսի առաջ 44 թվականին սկսյալ մարտի 15-ի հիշատակվի իբրև Խուլիոս Կեսարի սպանության օր, բայց 1921 թվականին սկսյալ հայոց համար մարտ 15-ը փոլովի նոր իմաստ ստացած է, քանի որ այդ օրը Բերլինի մեջ Սողոմոն Թերիրյանը սպանեց հայոց եղեռնի գազմագերբիչ Թալատ Փաշային։ Եվ այսօր, այդ թեպքեր 97 տարի հետո, մենք պիտի լսենք բարոն Հրայր Թուխանյանին, որ 1980-ական թվականներու սկիզբը առաջին անցը եղավ պատմական այդ թեպքին շուրջ խաղարգային գեղարվեստական ֆիլմը պատրաստող։ Երբ ես ջեմարան էի, համասկայնի նշան պալանջան ջեմարան, 1918-ի առաջին հանրապետության թերակատարները իմ ուսուցիչներս եղած էին, Լևոն Շանթը, Սիմոն Բրացյանը, Գարո Սասունին, և ուսանող եղած ժամանակս ֆիլմեր կպատրաստեի։ 1959-ին Սոնան Դիգինս և ես Սան Ֆրանցիսկո էինք։ Սան Ֆրանցիսկո եղած ժամանակ Սոնան աշխատեր Bank of America, և հոն բահակները մեկը Արմեն Բազիկյան անունով անցներ, տարիքավոր, և երբ որ գտեսե, որ Սոնան հայ է, կսկսի իրեն հետ խոսակցության սկսիլ, և գսե, որ գիրակի օրը տաքսե եկեղեցի են, երբ որ էլ մեզ եկեք, և իրենց սունը մեզ մեջ շատ հերու չէր։ Այն ժամանակ, որ մենք իրենց կերտայինք Նախաճաշի, մենու ժամանակ Հոնգուկար Սողոմոն Թելևյանը և իր Դիգինը Անահիտը։ Ուրեմն, երբ որ Դիգինները սպաղած էին խոհանոցի մեջ, Սողոմոն Թելևյանը և Արմեն Բազիկյանը նարդի, բակյամըն գխային։ Ես հակառակ, որ Բեյրութ ծնած մեծած եմ, եմ որտեղ ամեն մարդ գխաղար, չէի սորված, հոն իրենց թիդելով սորվեցա ինչպես գխաղան, և երբ որ ասայմըն պելին, ինք որտեղ Թելևյանը այդ նարդին գխաղա։ Դիտրոյթ մենք եկանք 1960-ին, մեր միտքեն չեն անցեն, որ Թելևյանի համար ֆիլմը պատրաստենք։ Բավական ժամանակ վերջ 1976-ի ժամանակները, երբեմն կխոսեինք Դիգինս և ես Թելևյանի մասին, որ նրասի, որ գիտես, ես ֆիլմարտադրող եմ, եթե ես չնեմ ամոթ ինձի, բերք է, որ անպայման հասկա աչուղցուն ենք։ Այդ օրվան է սկսանք աշխատանքներ դանիլ, պատրաստեցինք սկրիպտը, պլանը, storyboard, պատկերներով բացառություն մարինք, շատ մանցեր Դիտրոյթի մեջ շատ հետաքրքրի էին և մաս կազմեցին, ես սկսա ուրիշ տեղեր երթան, Լոս Անջելես գացինք, Լոս Անջելես Կալիբջանները գային, Ջորջ և Հուրիկ Կալիբջանները, Հուրիկը շատ մեծ թեր խաղաց, ճաշկերույթը պատրաստեց, որպեսի ես աս պրեզենտեշն ունի, հոն ներկա էին Dr. Richard Հովանեսյանը և Dr. Michael Հակոբյանը։ Dr. Michael Հակոբյանը շատ կարևոր թեր խաղացած է իմ կյանքիս մեջ, որովհետև 50-ական թվականներում, երբ որ Լիբանան գուկար, ես իրեն որպես օգնական assistant cameraman հետ է գերտայի ամեն դեղ, որով իրարու լավ գճանչնայինք, և ինքը աս պլանը շատ հաբնեցավ։ Ադոր վրա ես կացի Բեյրութ, Բեյրութ հանդիպեցա Dr. Հրաչ Դասնաբեդյանին, որ այն ադեն ժեմարանի դնորեններ, և իրեն պացատրեցի ծուցրվի ամեն ինչ, շատ հետաքրքիր էր, շատ ուրախացա, որ ես այդպես պամը պատրաստելու միտք ունիմ, և ինձ հիսա, որ պետք է, որ Բարսկաստան էր թամ,
Tehran. Եվ ոնդեղ քանի մանցավորություններ դան, որ հետերնին պետք է խոսիմ։ Հոն թե դակտոր Հրաչ Տասլաբեդյանը և թե Սարգիս Սետլյանը շատ մեծ գործ կատարեցին ինձի համար, շատ օգտակար եղան։ Երբ որ բարձրացան կացի, դակտոր Հրաչ Տասլաբեդյանը երկու նամակ տվեր էր ինձի, մեկը, որ դանիմ Բարձրացան, հոն Թաշնակցության ներկայացուցիչներու հետ խոսի, և մյուսնալ Անվերս Բելջիում, Անվերսի մեջ Մելանթոն և Հայկ Ասանյանները գային, ուրեմն մեկ նամակը իրենց համար էր, մյուս նամակը Բարձրացանի համար էր։ Արլիկ Թոմասյան անունով ընկեր ունեի ունի, հոն որ ինձի ամենուն ծանոթացուց, շատ դեղեր կացին, իմաստավորի մեկը բավական տարիքով, թեև ինքը չէր ուզեր մասնակցիլ, բայց ասա, որ թուն պետք երտաս և իմ մեր պեսային հետ խոսիս, ով է պեսան, Զաքարյան անունով անցմը, որ թադավարության ժամանակ Թելերյանի թարգմանիչն էր, ես պլանս փոխեցի փոխանակ Դիտրոյիտ գալու Բերլին կացի, իրեն հետ խոսեցա հարաբերության մեջ մտա տելեֆոնով, ասա որ վաղ երեկոյ մեզի եկուր, կացի իրեն տեսնվեցավ, արդեն 90-ից անցմն էր, գրեթե մորցեր էր աս Թելերյանի մասին, մինչև երբ որ իմ պատկերներս տեսավ և այլն, միտքը եկավ հակիմ բան, մեկ բան ասա որ ինձի շատ զարմացուց, ասա որ ես և դակտոր Կորնիկը տարախազներ, պրասիքը տինգը թյունի, ասա որ ես և ինքը շատ մոտեն պարեգամ էինք, ամեն օր մենք հանրային բարդեզ գերտայինք կկալենք, ամեն օր, և որ մեն ինձի սա որ գիտես ասա Թելերյանը պետք է ազատ անկցագվի, հակառակ որ ինքը թալարանի մեջ մահվան բադիչ կուզե դան, բայց ուրեմն Զաքարյանին գսե, որ պետք է որ ազատ արձակվի, ես գիտեմ դակտոր Վան Գորդենը, ուրեմն միջոց մգար, որ կարելի էր ազատ արձակվի, եմ Վան Գորդենը ադիգա գադարեց։ Հիմա production-ի մասին կորի։ Production-ը սին Թյուրին չէ գազմագերբելը, նախ որ դեղերը գան, locations, պետք է որ հարմարի, մենք Դիտրոյդի մեջ կկաշենք, պետք է որ հարմարի Բերլինին, դեղի տեսագետեն, Մասոնիկ Թեմպլը շատ հարմար էր, Մասոնիկ Թեմպլը 1100 սենյակ ունի, անունցում է մեկը շատ հարմար էր թադարանի համար, ակոս մի տեսնեք տարբերությունը իսկական թադարանի և մեր շտկած թադարանը, Դիտրոյդի պանդը, մենք կործածեցինք մեզի արլոնություն դվին, որպեսի կաշենք ունեա, իսկ ամեն են կարևորը Դիտրոյդ զում, գենտանական պրնական բարդեզը ճիշտ օրինակն էր Գերմանիո Ֆրանկֆուրտ գենտանական բարդեզին, իսկ կալով օթոներում պետք էր լնային ամբիսի օթոներ, որ այդ ժամանակ կներգացնեմ, մասնավորապես մեկ պացարիկ օթո մգար Ռնո անունով, և այդ Ռնոն երկու հատ միայն գոյություն ունի, մեկը Դիտրոյդի մեջ, իսկ մյուսն Արժանտինայի մեջ, կոնե ինձի այդպես ասված է, Դիկուն անունով անցմը այդ օթոն ուներ, Դիկունը ինքը շատ մեծ թեր կատարեց այս ֆիլմի մեջ, այդ ժամանակի օթոները հայթայթելով, և մենույն ժամանակ այս Ռնոն բերելով, ու ինքը ուզեց ինքը քշել,
որ ուրիշ մեկը չգուզե։ Շատ կարևոր էր, որ մենք Դիտրոյդի ոսիգաններեն օգնությունը ստանայինք և ամեն ձևով մեզի օգնեցին, ճամփաները կոցելով, երբ փողոցները մենք զարդարած էին գերմանական անուններով, այդ փողոցները պետք էր որ կոցվին, որպեսի մենք կարողանանք քաշել, ուրեմն Դիտրոյդի ոսիգանությունը շատ մեծ աշխատանք դարավ այդի կատարելու համար։ Եվ երբ որ World Premiere, ուրեմն առաջին անգամ որ ցուցադրվեցավ, 1600 հոգի ավելի անցերգային, և այդ օրը կարտացվեցավ Միշիգան նահանգի կառավարիչի հայտարարությունը, որը բացառիկ մամուլ էր։ Ուրեմն հայտարարության մեջ ինձի կգոչե Goodwill Ambassador, այսին պատվիրակ, որ ներգացնեմ Michigan Film and Television Service Council. Երբ որ ֆիլմը լրացուցինք, առաջին անգամ դարինք New York Horn 4th Annual Independent Feature Film Market. Սեպտեմբեր 22-ին 1982-ին հոն դարեր էինք Սայմոն Բերլինը, հոնդեղ երկու մեծ ֆեստիվալներ, մեկն էր Ֆրանսայի Mostra du Film de Parnay, իսկ մյուսն էր Florence Film Festival. Այս երկուքն էլ շատ մեծ հաջողություն ստացան հոն, ինչպես ասինք Նացիկը միայն ցուցադրության համար էր հոն, և երբ որ Ֆրանսայի մեջ եղավ, Փարիզեն ահագին հայեր օտոբուսով բերը եկած էին այս ֆիլմը տեսնելու, իսկ Florence Film Festival-ին ամբողջ ճամփաները հայտաքիրներ գային, որոնց անուններում մեջ, այդ 20 անուններում մեջ մեկ հատի իմ անունս էր, և այդ օրը, որ ցուցադրվեցավ, շատ մահայեր տեսած էին հոն և եկեր էին տեսնելու Սայմոն Բերլինը, շատ կող մնացին, վերջի եկան ինձ հետ խոսեցան։ Վերադարձին ուրեմն Կալիֆորնիա, արևմտյան Ամերիկայի բացումը եղավ, Հակոբյանը շատ մեծ թեր կատարեց, Film Foundation-ի գոմ է ցույց տվին այդի, և մեկ անգամ չել շատ լեցվեցավ, ուրեմն երկու շաբաթ վերջ նորեն կազմակերպեցավ։ Մենք լսեցինք պարոն Հրայր Թուխանյանը, թե ինչպես ինք հղացավ ստեղծել արվեստական ֆիլմը Սողոմոն Տերյանի մասին, ինչ հանգրվանները անցավ այդ ֆիլմի պատրաստության աշխատանքը և ինչպիսի ընդունելություն կդավ այդ ֆիլմը։ Հատկանշական է իհարկե, որ պարոն Թուխանյանը նախքան ֆիլմը ստեղծելը առիթ ունեցած էր անցամբ տեսնելու և Սողոմոն Տերյանի հետ խոսելու, այդ հանդիպումներեն ծնած էր այս ֆիլմը պատրաստելու խաղապարը, ֆիլմի պատրաստության ժամանակ կարողացած էր երթալ և զրույցը ունենալ նաև այդ օրերում Տերյանի մեջ թադարանի թարգմանիչ պարոն Զաքարյանին հետ, և այդ ֆիլմը վերջի վերջով ունեցավ մեծ ընդունելություն մինչև Միշիգան նահանգի կառավարիչի մագարտակով։ Սայմոն Բերլինեն իվեր բազմաթիվ ֆիլմեր ստեղծված են հայկական ցեղասպանության մասին, և անոնց մեջ շատ հաճախ այս թրվակը, ուր Տերյանը կսպանե թալատը կամ Տերյանը կթադրի թադարանին մեջ, իբրև փոքր էպիզոդ միջատեպ կներկայացվի այդ ֆիլմերում մեջ, բայց դագավին պարոն Թուխանյանի պատրաստած արվեստական ֆիլմը կմնա առաջինը և միակը, որ ամբողջությամբ կընդգրկի այդ պատմական կարևոր հանգրվանը։